Ողջույն սիրելի ակնդիրներ, եթերում 5 շաբթին է, այսօր իմ հյուրն է հասարակական քաղաքական գործիչ Էդգար Ղազարյանը, բարև ձեզ, պարոն Ղազարյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Ղազարյան, տեսանք այսօրվա ձեր հարցազրույցը ազգային ժողովում, շատ այսպես խորհրդանշական, այսպես ասենք, հարցազրույց է։ Ուսապարկի հետ։ Ասենք ուսապարկ, բայց թերևս դա ավելի այսպես ցայտուներ իրավիճակը ցույց տալիս, քան թե որ որևէ падգամավոր գար այդ խմբակցությունից եւ նստեր այնտեղ։ Երկու խոսք հենց սկզբում impeachment-ի գործընթացի մասին խնդրում եմ։ Կարող ենք արդյոք այս հաղորդումով հենց թեկուզ ամփոփենք այդ գործընթացը, թե դեռ այն շարունակություն ունի եւ հույս ունեք, որ զարգացում կունենա։ Կարող ենք ամփոփել այն, ինչ որ կատարվել է մինչև հիմա, բայց այն ինչ որ մեզ դեռ սպասվում է, դա դեռ մեզ մեծ գործունեություն է սպասվում եւ հիմա այս մինչև հիմիկվա տեղի ունեցածը արդեն բացում է հետագա լայն հնարավորություններ։ Ինչ ունենք մենք այսօրվա արդյունքում։ Սկզբնական շրջանում բոլորը թերահավատ են վերաբերվում, նույնիսկ փորձում էին անլրջացնել, ասել որ դա անլուրջ է, հնարավոր չի եւ այլն։ Արդյունքում մենք ունեցանք խորհրդարանական 3 խմբակցությունից 2-ի հայտարարություններ։ Արդյունքում մենք ունեցանք երկու падգամավորի իրական նախաձեռնություն անվստահության գործընթացի վարչապետի տեխնացուով եւ արդյունքում մենք ունեցանք, որ դա դարձավ քաղաքական, ներքաղաքական կյանքի գլխավոր օրակարգային հարցը։ Երևի թե չի եղել դեպք, որ որևէ լրագրող, որևէ քաղաքական գործիչ լինի տաղավարներում, թե ազգային ժողովում, թե դրսում, ճեպազրույց, հարցազրույց ունենա եւ այդ հարցին չանդրադառնան։ Անլուրջ հարցերի վերաբերյալ նման արձագանք հասարակության մեջ չի կարող։ Այսինքն կյանքը ցույց տվեց, որ դա իսկապես շատ լուրջ է, օրակարգային է, հանրությանը հուզող է, հետաքրքրող է եւ վստահ եմ, որ դա առաջիկայում ունենալու է մեծ զարգացում։ Տեսեք, ԿՊ-ական падգամավորները, որ սկսեցիք, չէ՞, դա ինչ է, հենց նույն դրա շրջանակներում ես նայել եմ ազգային ժողովում ընդունելություններ քաղաքացիների, գրանցվել եմ, գնում եմ հանդիպման։ Բոլոր դեպքերում, երբ որ հանձնաժողովների անունից գալիս են ընդդիմադիր խմբակցություններից կամ խմբակցությունից դուրս падգամավորներ, այդ հանդիպումները կայանում են։ Ասենք օրինակ հանդիպում ա եղել Հայաստան խմբակցությունից պարոն Սարգսյանի հետ, Գեգամ Մանուկյանի հետ, խմբակցությունից դուրս եկած падգամավոր Գեգամ Նազարյանի հետ, իսկ որ դեպքում որ պիտի գար ԿՊ խմբակցությունից որևէ մեկը գալիս են ինձ ասում են ոչ թե հանդիպումը չեղարկում, այլ ասում են միայն ձեզ չի ընդունում, մյուս քաղաքացիներին падգամավորը ընդունում է, ինձ չի ընդունում։ Շնորհակալ խուսափում են այդ հանդիպումից, վախենում են։ Ինչից են վախենում։ Վախենում են խոսքից, վախենում են, այսինքն սա ցույց է տալի, որ իրենք նաև փաստազուրկ են, իրենք խոսելու բան չունեն այդ թեմայով։ Եվ բացի խմբային այդպիսի խուսափողական վարքագծից, ուրիշ ոչինչ չեն կարող անել։ Հիմա տեսեք, ասում եք խոսելու բան չունեն, ասելիք չունեն, վախենում են եւ այլն եւ այլն։ Դրան կա նաեւ այլ գնահատական, ուղղակի չեն ընդունում կամ այդպես հասկացնում են, որ իրենցից անհրաժեշտ ակնկալվող ձայները դուք չեք ստանալու, հետեւաբար այդ գործընթացը այդքանով էլ ավարտվելու է։ Ոչ, ես չեմ կարծում, որ դա տենց ալնելու, դա նշանակում է, որ իրենք խուսափում են հանրային խոսքից, որովհետև եթե իրենք այդպես ասեն, կարող են հանգիստ նստել իմ աչքի առջև նայելով, իրենց փաստարկներով, որովհետև ես իրանց չեմ ասում, գիտեք, ինչ դուք դավաճան եք, սրիկա եք եւ այլն, պետք է հրաժարական տա։ Ես գնում եմ կառավարության գործունեության ծրագրով։ Հա թիվ, ցանկացած, ասում ես, բացում եմ էջը։ Ու իր համար կարդում եմ կառավարության գործունեության ծրագրի այդ հատվածը։ Ու եթե պարզում է, որ կառավարությունը ծրագիրը չի արել, եւ ինքը որպես падգամավոր ծրագիրը չկատարելու դեպքում պիտի սկսի անվստահության գործընթաց, պիտի ոչ թե ինձ, դա անձնական խնդիր չի, այլ ոչ հանրությանն ասի, թե իր անգործությունը ինչով է պայմանավորված։ Եվ շուտ-ուշ նրանք այդ հարցին պատասխանելու են։ Հիմա դուք ասում եք, որ որոշակի արդյունքներ արձանագրել ենք, այս է եղել, այս է եղել, այս է եղել։ Ես մի ուրիշ արդյունք էլ արձանագրեմ, դարձյալ ի պատիվ այդ շարժման, որ սկսվեց եւ այլն, այսպես դարձավ, իսկապես դարձավ քննարկման առարկա, ընդդիմադիր խմբակցությունները, որքան հասկացա նաեւ նախաձեռնության հեղինակները, մերժեցին կոնսոլիդացված ձևով, այսպես ասեմ, մերժեցին առաջարկված տեխնացուին Էդմոն Մարուկյանին։ Մերժեցին ուղղակի։ Եվ հետո նաև Էդմոն Մարուկյանը դա հաստատեց իր հետագա ուրեմն լայվերով, իր ելույթներով, այսպես հեռուստատեսային կամ սեփական բնակարանից արած նկարահանումներով ինքը հաստատեց, որ ըստ մեղադրելով արդեն ընդդիմադիր իշխանություններին, ընդդիմադիր կուսակցություններին, մեղադրելով ձեզ, նաև չգիտեմ,
որ լավ չի կազմակերպել, այսինչ է վախենում են եւ այլն եւ այլն։ Ընդ որում հստակ դուք մեր նախորդ հանդիպման ժամանակ ասացիք, որ դուք որպես քաղաքացի եք հանդես գալիս, նա ձեզ հստակ կապեց նաեւ հանրապետական շրջանակների հետ, այդ թվում անձամբ Սերժ Սարգսյանի, այսպես ասեմ, իր ելույթից։ Դուք այդ բանը հաջողեցիք, այսինքն ընդդիմությունը եւ դուք կարողացաք մերժել այն տեխնացուին, որին բերել էին ազգային ժողովի երկու падգամավոր, ըստ էության դրանով մերժելով Նիկոլին, նրան համարելով Նիկոլի մարդը, այսպես ասեմ, տեխնացուն կամ Նիկոլ 2։ Ձեր հարցի մեջ ասացիք, որ նախաձեռնության հեղինակը, որոնցից մեկը նաև ընդդիմադիր խմբակցություն է, դա չհասկացա ճիշտ ասած, որովհետև նախաձեռնության հեղինակը Արթունենք շարժումն է, այս process-ի հանրայնացման, որը ընդդիմադիր որևէ խմբակցության, որևէ քաղաքական ուժի հետ կապ չունի, դա քաղաքացիական նախաձեռնություն է, եւ ինչքան էլ փորձեն ինչ-որ կապեր գտնել, դա երևակայական, ասենք հիմա դա տեխնացուն էր փորձում գտնել։ Դե հիմա ինչով է հիմնավորում, ասենք եթե պայմաններն է, որ ես Սերժ Սարգսյանի պաշտոնավարման շրջանում մարզպետ կամ դեսպան եմ եղել, այդ դեպքում ասենք Սերժ Սարգսյանը Ռոբերտ Քոչարյանի պաշտոնավարման շրջանում պաշտպանության նախարար ու վարչապետ է եղել, ասենք հիմա պետք է ասել, որ Սերժ Սարգսյանը Ռոբերտ Քոչարյանի հետ կապված է, նրանք տարբեր գործիչներ են տարբեր ժամանակներում իրենց գործներ, կամ հիմա Հայաստան խմբակցության ղեկավարը Սերժ Սարգսյանի պաշտոնավարման շրջանում եղել է պաշտպանության նախարար, քարտուղարը եղել է նախարար, Արմեն Գևորգյան եղել է փոխվարչապետ։ Հիմա պետք է ասել, որ նրանք բոլորը կապված են Սերժ Սարգսյանի հետ։ Կարծում եմ, ինչ որ մի ժամանակաշրջանում համատեղ աշխատանքը եւ այլն, դա շատ պրիմիտիվ բացատրություն է, որևէ մարդուն կապել տվյալ ժամանակաշրջանում գործունեության հետ։ Այս պահին մեր նախաձեռնությունը մաքուր քաղաքացիական նախաձեռնություն է, հասցեագրված բոլոր падգամավորներին հավասարապես։ Մենք որևէ տարբերակում չենք դրել, թե մեր նամակը որ падգամավորն է, նույնիսկ բովանդակային առումով դա չի։ Հետևաբար այդ կապերը որոնելը դա անմիջ զբաղմունք է։ Իսկ ինչ վերաբերվում Էդմոն Մանուկյանի տեխնացությանը, տրամաբանական իմաստով դա կարող է լինել, ասենք մենք ինչ ենք ասում, падգամավոր ցանկացած падգամավոր կարա սկսի, երկու падգամավոր սկսել են իրենց համար նախընտրելի տեխնացուն, Էդմոն Մաղով ասում որ պիտի ես լինեի կամ ուրիշը պիտի լինի, իրանք հարմարանում են, հարմար գտե գնում են, բայց այստեղ ի՞նչն է կարևոր, թե հետագա հայտարարությունից իրանց իրական նպատակը ո՞րն է։ Տեսեք Էդմոն Մանուկյանը ձեր կողմից թվարկված ելույթներում ինչ է մեքենայություն փորձում անել հիմնվելով խմբակցությունների հայտարարությունների վրա։ Ասում եմ պատիվ ունեմ խմբակցություն ասել եմ, քանի որ մենք տեխնացու չունենք, կմիանանք այդ տեխնացուի եթե լինի մեր 6 ստորագրությամբ, եթե այս երկու հոգին նախաձեռնում են, 6-ը պատիվ ունեմ միանում է դառնում է 8, Հայաստան խմբակցությունն էլ հայտարարել է ասել է, եթե 8 ստորագրություն ունի, մենք 28-ով էլ կմիանա։ Ուրեմն նշանակում է իրանք փաստի առաջ կկանգնեն, 28-ն էլ իրանք կմիացնեն Էդմոն Մանուկյանի տեխնացիան, կլինի 36, հարցը կդնեն քննարկման։ Սա արդեն ավանտյուրա է, որովհետև մեր նպատակը հարցը քննարկման դնելը եւ նախագահ Քոչարյանի ասած 48 ժամով մեկին վարչապետի տեխնացու դարձնելը չի։ Մեր նպատակը անվստահության հասնելն է։ Իսկ անվստահության հասնելու համար մեզ պետք է ոչ թե 36 падգամավորի աջակցություն, այլ 54 падգամ, անգամ ուզում եմ, եթե անգամ 36 падգամավորի աջակցությունը լինի, միայն անմիտը դա կտանի կդնի հիմա քննարկման եւ տապալվի այդ 6 ամսվա խնդիրն առ, դա համար այդ 36 թիվը պետք է մոռանալ։ Խնդիրը կարա լուծվի 54 падգամավորի։ Այսինքն եթե քեզ առաջադրել է ՔՊ-ից դուրս եկած երկու падգամավոր, նշանակում է քո առաջնային աշխատանքը պետք է լինի ոչ թե ընդդիմադիր խմբակցությունների հետ, ես նկատի ունեմ Էդմոն Մանուկյանին, այլև քաղաքացիական պայմանագիր խմբակցության հեռախոսը վերցրել ես ուղիղ եթերում զանգում ես Սեյրան Օհանյանին կամ Հայկ Մամեջանյանին։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության քարտուղարն իր սանիկն է։ Լուսավոր Հայաստան կուսակցությունից է գնացել դառել ԿՊ, կուսակցության վարչության անդամ է եղել։ Բայց հեռախոսը զանգի 20-ից հետ խոսի։ Բայց եթե ԿՊ-ից որևէ մեկը, եթե դու ուզում ես քո իրական նպատակը անվստահությունն է, նշանակում է մեկը քեզ պիտի կողմ քվեարկի, չէ՞ այնտեղից։ Առաջին հերթին ով պիտի քվեարկի, եթե ոչ 20-ը։ Բայց դեպքում հեռախոսը առաջին ինչի նրան չէ զանգում Սեյրան Օհանյանը։ Սեյրան Օհանյանի Հայկ Մամեջյանի դեպ մենք գիտենք։ Դու ընդեղից սկսի քո աշխատել կամ հավասարապես սկսի աշխատել։ Այսինքն ընդեղից པարզ դարձավ Առավել եւս Հակոբ Ասլյանն իր հայտարարությամբ հաստատեց իր ներկայությամբ։ Ասում է, եթե անգամ Էդմոն Մանուկյանի պատիվ ունեմ խմբակցություն առաջադրեր կամ Հայաստան դաշինքը, մենք դրան չէինք պաշտպանի։ Այսինքն ցույց տալով իրանց ապակառուցողական մոտեցումը, որ իրանց իրական նպատակը ոչ թե վարչապետին անվստահություն հայտնելն է, այլ նախագահ Քոչարյանի ասած մեկին 48 ժամով վարչապետի տեխնացիա դարձնելը։ Այո, ըստեյության տապալելը եւ դրա համար կարծում եմ պատիվ ունեմ իր հայտարարությամբ արձագանքեց Հայաստան խմբակցությունն էլ անհետևանք թողնելով ըստ էության իր վերաբերմունքը ցույց տվեց,
լուրջ մարդիկ են հասկանում են, որ սա իրական նպատակը որն է, բայց ես չեմ կարծում, որ սրանով այս գործընթացը դադարելու է, ես հույս ունեմ, որ ընդդիմադիր խմբակցություններում եւ ուզում տալ հիմա ինչ զարգացումների սպասենք, եթե հնարավոր է մի փոքր կարճ, որովհետեւ շատ ավելի Ես կարծում եմ, որ զարգացումների սպասել եւ արդյոք կլինի նոր տեխնացու։ Ես կարծում եմ, որ կլինի նոր տեխնացու եւ դա կլինի ընդդիմության խմբակցությունների կողմից ընդհանուր հավանություն արժանացող տեխնացու եւ այդ տեխնացուն կունենա հաջողություն ունենալով հանրային մեծ աջակցություն եւ մենք ի վերջո կունենանք վարչապետին անվստահություն հայտնելու դրական արդյունք։ Ու տեխնացու որ կարողանա շփումներ ձևավորել նաեւ իշխող Դա ոչ թե տեխնացուի խնդիրն է, այլ տեխնացուի առաջադրման դեպքում այդ նախաձեռնության հեղինակների խնդիրն է։ Տեխնացուն կարող պարտավոր չի ինքը անձամբ գնա շփվի։ Այո, ձեր խնդիրն է մնում։ Չէ, իմը չէ, падգամավորների նախաձեռնությունը падգամավոր, այսինքն որ падգամավորները որ նախաձեռնեցին, իրանք էլ իրաց նախաձեռնությունը մեր խնդիրը պետք է լինի դրա, այն ինչ որ մենք ենք անում, հանրայնացումը, հանրային աջակցության ապահովումը, մեր կարողությունների չափով, մեր կարողությունները համեստ են, բայց ակտիվ են եւ սկզբունքային։ Հիմա կուզեի մի քանի խոսքով անդրադառնանք նաև ես առիթից օգտվելով ձեր անցած ճանապարհից օգտվելով, իմանալով դիվանագիտական աշխատանքի ձեր փորձը հաշվի առնելով կուզենայի անդրադառնանք մի շատ կարևոր իրադարձության, որ Հայաստանի կյանքում տեղի ունեցավ, ես կասեի թերևս կարևորագույն մի այցի մասին կուզենայի խոսենք, դա Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարի այցն էր Հայաստան, ըստ էության դարձյալ էլի պիտի ասեմ, որտեղ խորհրդանշական շատ բան կար այդ այցի մեջ, ըստ էության Ռուսաստանը ցույց էր տալիս, որ ինքը այս տարածաշրջանում կարևորագույն խնդիրներ ունի, կարևորագույն նպատակներ ունի, հետաքրքրություններ ունի եւ այլն։ Եվ հանկարծ Հայաստանի իշխանությունները այսպիսի սառը վերաբերմունք կամ սառը մոտեցում են ցուցաբերում, իրականում ներքում զգալով նաև դա, որ սա շատ կարևոր է, եւ ամեն ինչ արեցին, որ այդ կարևորությունը քողարկեն կամ, չգիտեմ, տեսնելու չտան, ուղղակի, չգիտեմ, շարքային մի այցի բովանդակություն հաղորդել։ Արդյոք այդպիսին էր այս այցը եւ չէր կարելի դրանից շատ մեծ օգուտներ քաղել։ Այցը նախ իր ձևաչափով կրում էր աշխատանքային բնույթ, այսինքն դա պաշտոնական այցելություն չէր, այլ աշխատանքային։ Իհարկե այցը շատ կարևոր է, ցանկացած ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ, ցանկացած երկրի արտաքին գործերի նախարարի կամ ղեկավարի այցը Հայաստան, որևէ երկիր, դա իրադարձություն է եւ այդ մարդիկ զբոսաշրջիկներ չեն, նրանք հենց այնպես չեն այցելում, նրանք գնում են այն ժամանակ, երբ որ կա օրակարգ, երբ որ կա քննարկելու հարց եւ հարցեր, որոնք պետք է ունենան լուծումներ։ Այդ դա կուզենայի, որ դուք ավելի շեշտեք, կա օրակարգ, ունեն խնդիրներ, ունեն ծրագրեր։ Հիմա նայեք, մենք ինչ ունենք վերջին շրջանում հայ-ռուսական հարաբերություններում, Հայաստանի իշխանությունները հետևողականորեն թույլատնում են ռուսական ազդեցությունը այսինքն հայ-ռուսական հարաբերությունները գնալով ավելի սեղմվում են, դրանց նշանակությունը գնալով ավելի փոքրանում է։ Դա հատկապես վերաբերում է անվտանգային ոլորտին։ 2024 թվականի ընթացքում հիշենք, որ Հայաստանի իշխանությունների որոշմամբ դադարեցվեց ռուսական սահմանապահ ծառայության գործունեությունը Զվարթնոց օդանավակայանի հսկիչ անցագրային կետում։ 2025 թվականի հունվարի 1-ից դադարեցվեց նրանց ծառայությունը Հայաստան-Իրան եւ Հայաստան-Թուրքիա մեղրի եւ մարգարա սահմանային անցակետերում, իսկ որոշումը կայացվել էր 24 թվականի ընթացքում։ 24 թվականի ընթացքում Սյունիքի մարզից դուրս բերվեցին Ռուսաստանի սահմանապահ ծառայության 17 սահմանային հենակետերը Սյունիքից եւ 2-ը Արարատի մարզից։ Սյունիքի մարզից, Գորիսից եւ Սիսիանի օդանավականից եւ Տավուշի մարզից դուրս բերվեցին 102 ռազմաբազայի ժամանակավոր տեղակայումներ, որոնք բոլոր այդ տեղակայումներն եղել էին 44-օրյա պատերազմից հետո Հայաստանի իշխանությունների խնդրանքով։ Հայաստանը փաստացի դուրս է եկել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպ։ Ֆորմալ իմաստով դեռ մնում է կազմակերպել, բայց Հայաստանի իշխանությունը սառեցված, որ ռեժիմը տես գոյություն չունի, բայց փաստացի անդամավճար չի մուծում, զորավարություններ չի հյուրընկալում, զորավարությունների չի մասնակցում, դեսպանին հետական չէ, ղեկավար պաշտոններից ընդեղի հրաժարվել, այսինքն փաստացի գագաթաժողովերին չեն մասնակցում, խորհրդարանական վիայժողովներին չեն մասնակցում, այսինքն դադարեցրել է իրական, իսկ դա լուրջ կազմակերպություն է եւ Ռուսաստանը բնականաբար դոմինանտ է։
Հայաստանի խորհրդարանը միայն քաղաքացիական պայմանագիր կուսակցության որոշմամբ առանց ընդդիմադիր խմբակցությունների որոշում ընդունեց այդ Եվրաքվե քաղաքացիական նախաձեռնության մի տողանոյ, մի հատ օրենք, դեկլարացիա, դա օրենքի բովանդակությունը չունի, բայց ուղերձ այն է, որ Հայաստանը սկսում է անդամակցությունը Եվրոպական միության։ Իհարկե դա Եվրամիության անդամակցություն չի նշանակում, որովհետև անդամակցությունը այլ կարգավորումներ ունի, բայց իր մեջ քաղաքական ուղերձ է պարունակում։ Եվ Ռուսաստանում է շատ լավ գիտակցում են, ոնց որ ԵԱՏՄ մյուս երկրները, որ հնարավոր չի մնալ ԵԱՏՄ-ի կազմում եւ անդամակցել Եվրամիությանը։ Նրանց կարգավորումները բացի դրանից որ տարբեր են, նաեւ հիմա իրենք պատժամիջոցներ կիրառում, միմյանց նկատմամբ պատժամիջոցներ կիրառող մոտեցում են։ Եվ դրա հետ միասին ասենք օրինակ Հայաստանի վարչապետը մեկ կառավարող ծախողի գլխարկով գնում է զորահանդեսի մայիսինի, մի քանի օր հետո գնում է եվրոպական համայնքի հանդիպան Ալբանիայում, որտեղ այդ զորահանդեսի մասնակցած միակ երկրի ղեկավարն է, որ ընդեղ է։ Հիմա Ռուսաստանի համար մարդիկ լուրջ են, իրանք ուզում են հասկանան, վերջը ինչ է կատարում, այս մարդիկ ինչ են ուզում, ինչ է սպասում իրանց երկկողմ ձևաչափով հարաբերություններից, բազմակողմ ձևաչափում հարաբերություններից, ինչպիսին է Հայաստանի դիրքորոշումը, իրենք ինչ քաղաքականություն պետք է կառուցեն։ Ի վերջո տարածաշրջանային խնդիրները իրենց համար ունի կարևորություն, փաստացի է Ռուսաստանը շարունակում է մնալ ԵԱՀԿ Մինսկի համանախագահող երկիր։ Հայաստանից հայտարարություններ են հնչում այդ ձևաչափը դադարեցնելու վերաբերյալ, իրանք պիտի հասկանան, դա իրանց ուղիղ վերաբերող խնդիր է, բայց եթե ԵԱՀԿ Մինսկի համանախագահության ձևաչափը վերանում է, բայց տարածաշրջանում կա կոնֆլիկտ, ԱՄՆ պետքարտուղարն է ասում, որ կա Ադրբեջանի կողմից Հայաստանի վրա ռազմական հարձակման վտանգ։ Եթե Միացյալ Նահանգներում դրա մասին գիտեն, կարծում եմ Ռուսաստանում էլ գիտեն դրա մասին։ Իրենք պիտի հասկանան տարածաշրջանային զարգացումները ինչի է հանգեցնելու։ Իրենք լուրջ գործընկերներ ունեն այս տարածաշրջանում, ի վերջո Ռուսաստանը այս պահին Թուրքիայի թշնամի չի, Ադրբեջանի հետ նույնպես թշնամի չի, Իրանի հետ բարեկամական հարաբերություններ ունեն հունվարի 17-ին նոր ռազմավարական համագործակցության համաձայնագիր են ստորագրել։ Հետևաբար կարող է ինքնին Հայաստանը Նիկոլ Փաշինյանը Իրանից այլևս ցավոք սրտի որպես գործոն պակասել է նրա կշիռը արժեքը, սակայն ինքը կարա պրոբլեմներ ուղղակի ստեղծի այս տարածաշրջանի մյուս երկրների համար։ Այդ հայտնի 3+3 ձևաչափը դա Ռուսաստանի նախաձեռնությամբ ստեղծված ձևաչափ է, չէ, որի արտաքին գործերի նախարարների մակարդակով մի քանի հանդիպում կայացել է առանց Վրաստանի մասնակցության, բայց այնուամենայնիվ այդ ձևաչափը ոնց որ թե պահում է իր կենսունակությունը, ակտուալություն ունի դեռևս։ Հետևաբար կարծում եմ, որ հարցերը, որոնք անկախ թե պաշտոնական հաղորդագրությունները ինչ ծավալ են ներկայացնում մեզ, այնուամենայնիվ հարցերը շատ են եղել, չեմ ասում, որ նաև մեղադրանքներ են հնչում, չէ, Ռուսաստանի հասցեին Արարատ Միրզոյանն էլ այդ ճեպազրույցում իր ոնց որ ասած ոչ դրական վերաբերմունք արտահայտեց 22 թվականի սեպտեմբերի ջերմուկ իրադարձությունների ժամանակ Ռուսաստանի մոտեցումների կամ ՀԱՊԿ-ի մոտեցումների կամ Արցախ-Ադրբեջանին հանձնելու հետ կապված Ռուսաստանի հասցեին հնչող մեղադրանքների եւ այլ հետ կապված դրանք նույնպես բոլոր հարցերին Լավրովը տվել շատ կոշտ եւ ուղիղ պատասխան, որ վերջացրեք Ռուսաստանին մեղադրել այդ հարցերում, ՀԱՊԿ-ին մեղադրեք, որովհետեւ դա նույնպես Հայաստանի իշխանությունների մեղքով է տեղի ունեցել։ Եվ ակնհայտ է դա։ Ահա։ Եվ իհարկե մեր աչքից չվրիպեց, որ նույն օրը Լավրովը Երևանում է, Ադրբեջանի նախագահը հանդես եկավ նոր պահանջներով իր ցանկով ադրբեջանցիների վերադարձ եւ այլն։ Այսօր էլ ուրեմն Թուրքիայի նախագահը թուրքալեզու պետությունների ոչ պաշտոնական գագաթնաժողովում Հունգարիայում հայտարարեց, որ Հարավային Կովկասը թուրքական այդ ծրագրերի, թուրքական երկրի, թուրքալեզու ժողովուրդների եւ պետությունների ուրեմն ծրագրերի կարևորագույն եւ մեծ հետաքրքրություն ներկայացնող տարածաշրջան է։ Այսինքն սրանք նաեւ ինչ որտեղ արձագանք ու ինչ որ մեսեջ էին պարունակում հենց նաեւ Ռուսաստանին, նաեւ Լավրովին, բայց արի ու տես, որ Հայաստանի իշխանությունները դա կարծես թե չեն նկատում կամ չեն ուզում այնուամենայնիվ ընդունել այն սխալը, որ իրենք թույլ են տվել 18 թվականից այս կողմ թե Արցախյան պատերազմի հրահրման, թե այդ պայմանավորված պատերազմը այսպիսի հանգուցալուծման տանելու
Մի խոսքով այն բոլոր հարցերում, որոնց ուրեմն կրողը եղանք մենք եւ դժողը եղանք մենք, զոհեր, ավերածություններ, Արցախի կորուստ, հայաթափում։ Հայաստանի իշխանությունները իրանք ես այն կարծիքն է, որ իրանք չեն մտածում, որ իրանք սխալ են թույլ տվել։ Իրանք իրենց արժեք դրած նպատակները, խնդիրները հերթով իրականացնում են։ Դա պրո-ադրբեջանական, պրո-թուրքական իշխանություն է, որը մինչ օրս շարունակում է սպասարկել Ադրբեջանի եւ Թուրքիայի շահերը։ Եվ եթե այդ շահերի սպասարկման տիրույթում նրանք հանդիպեն են որոշակի խնդիրների, ասենք օրինակ Ռուսաստանի գործոնի, կարող է նաեւ եվրոպական գործոնի, կարող է նաեւ ամերիկյան գործոնի, իրանք չեզոքացնում են բոլոր այդ գործոնները թուրքական եւ ադրբեջանական շահերը սպասարկելու համար։ Ոչ մի պարագայում չի կարելի ասել, որ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը դա պրո-եվրոպական իշխանություն է, հակառակը։ Այն ձևով ոնց որ փչացվել են հարաբերությունը Եվրամիության հետ այս ժամանակահատվածում, սա աննախադեպ է։ Տարիների ընթացքում կայուն զարգացած հարաբերությունը։ Ես Եվրամիության առանցքային երկրներից մեկում Հայաստանի դեսպան եմ եղել։ Ես ցավով եմ արձանագրում այն բացասական միտումները, որոնք այսօր կան Հայաստան-Եվրամիություն հարաբերություններում։ Առևտրային հարաբերությունները նվազել են, արտահանման ծավալները կրճատվել են Եվրամիության հետ։ Եվրոպական ոչ մի երկիր Հայաստանում, ոչ մի ընկերություն ներդրումներ չի անում, ոչ մի վերազգային կորպորացիա Հայաստանում բիզնես չունի։ Շարժունակությունը սահմանափակվել է, վիզան ստանում ենք մենք հիմա ավելի դժվար, ավելի շատ են մերժումները, ավելի շատ են հերթերը, վիզայի վճարները ավելի մեծացել են։ Ապրանքներ չեն արտանվում, մարդիկ չեն կարողանում գնան, ուսանողների փոխանակման ծրագրերը դադարեցվել է։ Ոնց է զարգանում այդ հարաբերությունը։ Եվրամիության խոստացված օգնություն հիշում եք 2.6 միլիարդ եվրոյի աջակցություն էին խոստացել Սյունիքի հետ պատերազմյան շրջանում Սյունիքի Վայոց-Ձորի կարողությունները ամրապնդելու համար։ Էդի մի 10 միլիոն դոլարանոց վրան էին խոստացել, դա չեն կարացել տան, Հունգարիան դեմ էր քվեարկի։ Այսինքն ըստ էության հարաբերություններ չկան։ Միակ հարաբերությունները, որ իրանք փորձում են զարգացնել, դա Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ է, եւ Ադրբեջանն էլ օգտվում է դրանից։ Նորից, այո, Արդարացի հիշատակում էր Ալիևի հայտարարությունները, Սահմանադրության փոփոխության պահանջը, Միսկի խմբի համանախագահությունից հրաժարվելու պահանջը, Հայաստանում ադրբեջանցիներով բնակես, դա միայն բնակեցնել չի, նաև նրանց անվտանգության ապահովումն է, նրանց կացության ապահովումն է, 17 միլիարդ դոլար են հաշվարկել միայն ներգրավում Հայաստանի ներքաղաքական կյանքում։ Այո, հասարակական 17 միլիարդ դոլարը հաշվարկված, որ Հայաստանը պետք է դրանց փոխհատուցում տրամադրի, Հայաստանի բյուջեն 7 միլիարդ է։ Այդ պահանջները ում առաջ են իրանք կարողանում դնել։ Կարողանում են դնել Նիկոլ Փաշինյանի առաջ, եթե Հայաստանում այլ իշխանություն լինի։ Դե ըստ էության անլուծելի պահանջներ, որ Դե անլուծել են այս этаպում, հետո պարզվում է մի 22 թվին էլ հունվարին հələ անլուծելի էր Արցախի կարգավիճակի հարցը։ Եվ Փաշինյանը չի 23 թվի սեպտեմբերին արդեն պարզվեց, որ դա ինչ նպատակ դնում են իրանք, քանի Նիկոլ Փաշինյանը Հայաստանում իշխանության է, իմացեք, որ Ալիևի տես պահանջ չի եղել մինչև հիմա, որ դնի ու չկատարի։ Տաղոշից որ գյուղերը հանձնեցին, ադրբեջանցի մի լրագրող հարցնում Ալիևին ասում է, ինչպես ձեզ հաջողվեց դες դիվանագիտական ջանքերով դիալոգ ստեղծել Հայաստանի հետ եւ այդ Թովուզի շրջանի գյուղերը վերադարձնել։ Նա պատասխանում է, ինչ դիալոգի մասին է խոսքը։ Դա մոնոլոգի արդյունքում է եղել։ Պահանջել են, իրանք մեր պահանջները կա, դա միակողմանի պահանջ է եղել, որ իրանք կատարել են։ Ու ճիշտ է ասում։ Նույնը հիմա շարունակվում է եւ կարա շարունակվի, քանի դեռ Հայաստանում իշխանության է Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, կհանդիպենք սիրելի բարեկամներ։